Նիկոլ Փաշինյանը ասված մարդը, որը սոսնձվել է իր աթոռին, խաբել է բոլորիս, մեկը ինձ է խաբել, իմ բոլորիս խաբել են, ասել է մի բան, արել է ուրիշ բան, ասած որ առանց ժողովրդի կարծիքի ես ջեփիվից է չեմ Արցախը գնա պայմանավորության, գիշերով գնաս պայմանավորվեց, կարո՞ղ ես եմ խաբել, չէ, ասեք, ես ուզում եմ հասկանամ, որովհետև պաշտպանում եք, ի՞նչ է, կարո՞ղ ես եմ հայրենիքս տվել ուրիշին, հա, հլե դեռ ծիծաղում եք դուք, հա, իմ ասած բառերի վրա, է, դուք եք խաբել ժողովրդին, վրաններում մնացողների մասին ինչ-որ կոպիտ արտահայտություններ եք անում, չի կարելի, հարգելիներս, սթափեք, դուք ինքներդ միացեք մեզ, որտեղ ո՞ս կարելի է մի տան մեջ ապրել, եթե տան հայրը դավաճանել է երեխաներին և դավաճանել է իր ընտանիքի անդամներին, խոսքերով է դավաճանել, ամեն հարցում խաբել է, ինչ ասել է, մյուս օրը դուս եկել ասել է լուրերի ժամանակ, որ լրատու միջոցներ իրենց հարցազրույցեն վերցրել, ասել է, ես երբեմն էտես բան ասել, չէ, քերիս ասել, պարոն վարչապետ, բայց խի լավելի, խեք պաշտպանում, ինչի համար եք պաշտպանում, ո՞ր մի լավ արարքի համար եք պաշտպանում, ինչ լավ բան արել, հեսա դուք էլ եք վաղը նախկին դառնալու, վաղը դուք էլ եք սկսել են ձեզ էլ ես նույն բաներն անել, ասել, ի՞նչ է, պաշտպանելու տեղ ունի, դուք էլ պաշտպանում եք, մեզ պաշտպանեք, ձեր իդիոտը պաշտպանելու տեղ ունի, որ առաջադրել եք վարչապետի թեկնածու ու հանել եք մեյդա քաղաքական դիակին, ճիշտ ասած անիջան, խնդրում եմ, ագիններս, մնում ենք կորեկտության սահմաններում, բաներ, անիջան, 50%-ով միացար իշխանության, ես չեմ ասել, Սերժ Սարգսյանն այդ անունը դրել, Ժողովուրդ ջան, ես չգիտեմ Սերժ Սարգսյանն ինչ ասել, բայց որ ուզում ես դու ինձ տեղից խանգարես, լավ եք անում, վաղը դու ձեր երեխաների առաջ դուք եք պատասխան տալու, իմ երեխաների առաջ իմ ճակատը պարզ է, ես գիշերը հանգիստ եմ քնում, մնում եք դուք ձեր երեխաներին պատասխան տակ վաղվա ձեր առած սխալների համար, կտենակ ոս կտաս քո երեխեքին պատասխան, այ խեստ է, Ժողովուրդ ջան, Ժողովուրդ, ես կխնդրեմ, որտեղից մենք խնդրում ենք մնալ կորեկտության սահմաններին, մնում ենք կորեկտության սահմաններում, Տեկին Խաչատրյան, Տեկին Խաչատրյան, Պարոն Դարբինյան, ոչ մեկ ոչ մի տեղ դուրս չի գալիս, Պարոն Հարությունյան,